10-20 միլիոնի չափով արդեն նվազել, բացի դրանից ջրամբարներում էլի ջուր կա, հենց որ ավել ջրար չի եղել, բայց ընդհանրապես մի քանի կուտակային գործոններ կան, դա եւ կեղտաջրերի հոսքն է, եւ այդ անտառային տարածքները ափամերձ, որ պետք է մաքրվեն, եւ ռեստորաններ եւ հյուրանոցներ մեծ քանակի հաղթոտումներ է գնում, նաեւ կոմունալ կենցաղային, նաեւ բնակչության կողմից էականորեն ավելացել, այսինքն օրինակ պարզ օրինակ 10-15 տարի առաջ լվացքի մեքենաներ եւ այլն այդքան շատ չեր օգտագործում, իսկ դա մեծ քանակությամբ քիմիական նյութեր է նաեւ լրացուցիչ լցվում, բացի դրանից ջերմաստիճանը, որովհետեւ հունիսը պաշտոնապես արդեն հայտարվեց աշխարհում երբևիցե ամենաբարձր ջերմաստիճանով ամիսը, տեղումները բավական քիչ են եղել մայիսին, Սևանում կոնկրետ 36 միլիոն խորանարդ մետրի չափ է ավելացել, երբ որ պատմական առավելագույն նվազագույնը 33 է եղել, եւ բացի դրանից շատ քամիների պատճառով մեծ գոլորշիացում է եղել, ու այս պահին ամենակարևոր հարց Սևանի հետ կապված ախտորոշումն է, որ պետք է հստակ հասկանալ այդ աղբյուրները որոնք են, որոնք որ ես տվեցի, մի քանի մասով արդեն գործողություններ արել ենք, այսինքն հստակ հաշվել ենք ափամերձ տարածքներ ինչքանը պետք է մաքրենք, ու շատ արագ կարծում եմ մոտ 2-3 տարվա ընթացքում միջև 1,500 կբարձրացնենք, ինչքան հնարավոր է նվազեցվել է ջրառը, կարող եմ ասել, որ հենց հիմա հունիս-հուլիս ամիսներին պոմպականները Արեծանդաշտի շատ մեծ հզորությամբ աշխատում են, որ սովորաբար օգոստոսի մայնն է սկսում աշխատել։ Որոշ բնապահպաններ ասում են, որ հիմա Սևանի ամենամեծ խնդիրը ոչ թե ջրի բացթողումն է, այլ կանաչելը, որ ջրը դա եմ ասում, դա այդ կանաչելը, դա տարբեր կապտականաչ ջրի մուրներն են, որը որ տարբեր սնուցող նյութեր են լցվում, դա օրգանական ֆոսֆոր, ազոտ, որը ունի տարբեր աղբյուրներ, աղբյուրների հիմնական վտանգները ես նաև ձեր համար երկու տեղեկանք էի բերել, մեկը որ մենք դիմել ենք Գերմանիայի կրթության եւ հետազոտական ինստիտուտում, նախնական հետազոտություններ էին արել մեր մոտ, որոշ տվյալներ տվել էին արդեն աղտոտումների, ցանցավանդակների հետ կապված կամ այլ աղբյուրների, սա այդ ամսի 26-ին արդեն պաշտոնապես ուղարկվել է կառավարությանը մի քանի ինստիտուտներով, ներառյալ ակադեմիա, ներառյալ հիդրոմետը, մեր մոնիտորինգի կենտրոնը, ինչպես նաև Գերմանիայում այս խնդիրներով զբաղվող եվրոպական ամենահեղինակավոր ինստիտուտները, որոնք որ նմանատիպ աշխատանքներ իրականացնելու փորձ ունեն, առաջին հերթին պետք է ախտորոշել, բայց այստեղ մի քանի կետեր կան, օրինակ էլեկտրոֆիկացիոն մոդելները պետք է հաշվարկվեն, կամ զարգացման սցենարը, նաև հիմնական վտանգները որպեսզի հաշվարկենք, բայց սրանից զատ նաև մենք դիմել էինք UNESCO-ին, սա նաև UNESCO-ից պատասխանն է, որ ստացել ենք, որ Սևան ազգային, Սևանի անդիճ ընդհանրապես ներառենք, սկսենք գործընթաց կենսոլորտային UNESCO-ի կարգավիճակ տալու, UNESCO Biosphere Reserve, այդպես է կոչվում, որը հնարավորություն է տալիս մի կողմից գործողություն է իրականացնել ջրի որակի բարձրացման հետ կապված, մյուս կողմից լրացուցիչ սոցիալ-տնտեսական խթաներ է ստեղծում այնտեղ բնակվող քաղաքացիների համար։